Լուրի հրատապությունից ու կարևորությունից բացի հաշվի առնվում նաև դրա հետաքրքիր լինելու փաստը։ Այսօր այն պարզելու ամենաժամանակակից միջոցներից մեկը YouTube-յան դիտումների քանակն է։ Մեր հեռուստաընկերության ամենադիտված ռեպորտաժները գտնելու համար որոշեցինք պրպտել YouTube-ում Երկիր Մեդիայի պաշտոնական էջը։ Եվ այսպես Երկիր Մեդիան ներկայացնում է նախորդ տարի ամենաշատը դիտված իր տեսանյութերի հնգյակը հունվարի 12-ի կեսօրի դրությամբ։ Հալեպի մեր թղթակից Մարիա Գաբրիելյանի փրկության կոչ վերնագրով տեսանյութը 9872 դիտումով 5-րդն է։ Այն հալեպահայության կոչն է համայն հայությանը։ Բոլոր հնարավոր միջոցներով նպաստել հայկական նոր գյուղ թաղամասի անմարդկային հրթիռակոծությունը կասեցնելուն։ Այս լրատվությունը ընդունեցեք, ինչպես հարգավոր է, որպես կոչ, աստակիր, լրատվակիրտ է այն։ 12403 դիտումով 4-րդ հորիզոնականում է մեր նախկին գործընկեր Սևակ Հակոբյանի Ազերին հայ զինվորի նշանառության տակ տեսանյութը։ Այն պատմում է Նախիջևանի հետ սահմանին Հայաստանի դիրքերի բարելավման մասին։ Տեղադրվել էին մարտական նոր հենակետեր։ Տեսադաշտում Նախիջևանն է, մեր հայրենիքի մի մասը, այնտեղ յուրաքանչյուր շարժման հետևում է հայ զինվորը։ Մեր գործընկեր Աննա Դավթյանի նոր փաստեր վերնագրով տեսանյութը դիտումների քանակով 3-րդն է՝ 19385։ Ներկայացվում են նոր մանրամասներ 37-ամյա Կարինե Դավթյանի առողջական վիճակի մասին, որը վիրավորվել էր հուլիսի 10-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Խարվաճարի շրջան ներթափանցած դիվերսիոն խմբի հետապնդման ընթացքում ադրբեջանցի դիվերսանտի հայ սպայի մեքենայի վրա կրակոցի արդյունքում։ Վիրավորվելուց հետո նրան ծանր վիճակում տեղափոխել են Երևան կենտրոնական հոսպիտալ։ Առողջական վիճակը կայուն ծանր է դրական նախանշաններով։ Երկիրն այսօր լրատվականի հերթական թողարկման ժամանակ ուղիղ եթերում տեղի ունեցած արտակարգ դեպքն անտարբեր չէր թողել շատերին։ Մեր մեկնաբան Մարինե Կարապետյանը հայտնում էր վարչապետ Տիգրան Սարգսյանի հրաժարականի մասին տեղեկությունը, երբ լուրերի տաղավարում պոկվեց և գետնին ընկավ լուսավորման սարքերից մեկը։ 54841 դիտումով այս տեսանյութը 2-րդն է։ Կոնկրետ ժամանակահատվածի համար եմ ասում։ Ուղիղ եթերում բնականաբար այսպիսի էքսցեսներ են լինում պատահում, այնպես որ շարունակում ենք թողարկումը։ Եվ դիտումների քանակով նախորդ տարվա առաջատարն է Երկիրն այսօրի արտակարգ թողարկումը, որն ի դեպ իրականում եթեր չի հեռարձակվել։ Չնայած օրվա հերոսը սկզբում համոզված էր, որ եթերում է։ Երկիր Մեդիայի լուրերի մեկնաբան Արթուր Կիրակոսյանի ծննդյան օրը մեր գործընկերների յուրօրինակ շնորհավորանքը YouTube-ում ապահովեց 77249 դիտում։ Առաջին հորիզոնական։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Մարինե Մելիքսեցյան, Երկիրն այսօր։